Սախարը վերապարակը կոչվում էր Ազիզբեկովի հրապարակ։ Նույնիսկ եթե սովետական միությունը մնար, եթե ճշմարիտ մարդիկ լինեին, իրանք պետք է ձեզ էլի շնորհակալություն հայտնեին, ինչքան էլ որ դուք հակասովետական էիք, որովհետև իր շնորհիվ ձեզ փոխվեց անունը։ Ճիշտ է, բայց եթե սովետական միությունը մնար, ԿԳԲ-ն ամեն մի պատճառ առիթման գկար իմ հետ հաշվի հարձակ տեսնելու, որտեվ ես շատ էի իրենց դեմ պայքարում, ընդհանրապես իմ այսպես վերաբերմունքն է կյանքին։ Ընդհանրապես արվեստագետը, մշակույթի աշխատողը եւ այսպես ասենք, ով որ իրեն համարում է մշակույթի ներկայացուցիչ, նա պետք է անպայման պայքարող լինի։ Ես չեմ կարողանում դա տարանջատել։ Ես գտնում եմ, որ եւ Դաստայևսկի, եւ Չեխով, եւ Պուշկին, եւ Հովհաննես Թումանյան, դուք ուշադիր կարդացեք Հովհաննես Թումանյանի քաղաքական ամբողջ հեքիաթները քաղաքական միտք ունեն նրա հեքիաթները, եւ բացի դրանից, այն որ Հովհաննես Թումանյանը ինչ դեր է խաղացել թիվիլիզացիայի հայության համար եւ ընդհանրապես հայության համար որպես քաղաքական եւ մահանալուց, քանի որ Հովհաննես Թումանյանի դուստրը մենք նույն Բաքում էինք ապրում, նա շատ հետաքրքիր ինձ ասեց, մահանալուց Հովհաննես Թումանյանի խոսքերը իր աշխեն Թումանյանին, մեծ աղջկան եղել է, վերջի խոսքերը սա, չհասցրեցի կարգին գրականությամբ զբաղվեմ, զբաղվում էի քաղաքականությամբ։ Իմ կարծիքով որևէ մարդ, որը որ արվեստի կամ գրականության ասպարեզում կա, պարտավոր է իր ժողովրդի համար, այսպես ասած, ատամներով պաշտպանի իր ժողովրդի ճշմարտությունը։ Այսօր տեսեք, ինչ է կատարում ամբողջ արվեստը, նորից հավաքել է իշխանությունը ձեռք արվեստի ներկայացուցիչներին, եւ հիմնականում պատճառը, որ այսօր արվեստը այսպես անկում է ապրում, հենց դա է, որ բոլորը զբաղված են քծնողական վերաբերմունք ունեն եւ չեն կարողանում մտածելակերպը, այն մտածելակերպը, որը արդի արվեստը այսօր Հայաստանին շատ պետք է, որպեսզի մշակույթը վերև բարձրանա, եւ ինչպես Պարուս Սևակն է ասել, հանճարեղ է ասել Պարուս Սևակը, չէ, ամեն ինչ պետք է վերցնենք ժողովրդից, դերևս բացի ճաշակից, ճաշակ ժողովրդին պետք է դա իսկական արվեստագետը։ Լավ, պարոն Հովսեփյան, դուք բոլոր ասպարեզներում իրազեկ եք, որ ասպարեզում ձեզ հարց ենք տալիս, դուք պատասխանում եք։ Դուք ձեզ համարում եք երաշտագետ, թատերագետ, արվեստագետ, քաղաքագետ, որ ասպարեզն է ձեզ ավելի հարազատ, որն է ձեզ ձեր սրտին ավելի մոտ հարազատ։ Ի սկզբանե ասեմ, Ռուբեն, ես ինքեմ համարում ոչ արվեստագետ, ոչ թատերագետ, ոչ քաղաքագետ, ես զբաղվում եմ, բայց դա պետք այդ գնահատականը ինձ պետք է տա ոչ թե ես, այլ պետք է տա դրանք, ովքեր ինձ լսում են։ Եթե նրանք գտնում են, որ իմ արվեստի մասին, երբ ես խոսում եմ, ինձնից ինչ-որ ճիշտ հաղորդումներ են դիտում եւ ինչ-որ հավանում են, նրանք պետք է այդ գնահատականը տան։ Իսկ ես համարում եմ այսպես, եթե մեր ժողովուրդը եւ մեր այսօրվա ճշմարտությունը լիներ քաղաքագիտ եւ այնպիսի վիճակ լիներ, որ մենք կարողանայինք ամեն մեկը զբաղվել մեր գործով, ես կարծում եմ, որ իհարկե ես ինձ բոլորից լավ զգում էի արվեստի մեջ։ Ինձ համար արվեստը դա շունչ է, ինձ համար արվեստը դա կյանքի միտք է, բովանդակություն է, եւ երբ ես ինքս մեննակ եմ մնում, մեննակ, ինձ համար գոյություն ունի։ Եվ կներեք, երբ բոլորս է մահկանացու ենք, երբ մտածում ես, որ դու պետք է այս աշխարհից գնաս, ամեն ինչի հետ ես կարողանում եմ համակերպվել, բացի մեկ հարցից, որ ես այլևս չպետք է լսեմ երաշխիքը, դա չեմ կարողանում պատկերացնել։ Բայց մի հատ դաժան ճշմարտություն էլ կա, ասում են ամենահրաշալի երաշխիքը դա լռությունն է։ Երևի ճիշտ է, որտեղ Բեթհովենը հանճարեղ է ասել, չէ, երբ որ ասել են, ինչպես ես այդպես երաշխիքը գրում, ասում են, ես չեմ գրում, ես լսում եմ, իսկ դուք չեք լսում։ Ինք լսում եմ գրում։ Եթե ձեզ հնարավորություն լիներ կատարելության հասնել որևէ մի ասպարեզում, որ ասպարեզը կընտրեիք։ Երաշխիքություն։ Բայց ինչ գործ ունեք քաղաքականության մեջ։ Ես ինչքան գիտեմ, ձեզ վնասից բացի հոգեկան, ֆինանսական վերցնենք ամեն ասպարեզում, ոչ կարող եմ պատասխանել։ Շատ լավ է, որ այդ հարցը տվեցիք։ Նորից եմ ասում, ամեն մի անձնավորություն, որը որ իր ժողովրդին հարգում է, սիրում է, լինի արվեստագետ, լինի հասարակ ահկանացու, բան որ, չգիտես, բոլորը պետք է պատասխանատվություն զգան եւ բոլորը պետք է պայքարեն
երբ այս վիճակին է երկիրը։ Ես գտնում եմ, որ ամեն մի ինդիվիդում, դա լինի արվեստագետ, թե ով, նա պետք է անպայման իր ամբողջ ուժերը ներդնի։ Ես հասկանում եմ, որ ես շատ հարցերում տուժել եմ, շատ հարցերում։ Սկսած նրանից, որ այսօր ես կարող էի 97 թվականից հետո, երբ մենք բեմադրեցինք Երևանում Jesus Christ-ը, ես կարող էի այսօր Երևանում ունենալ մյուզիկալի թատրոն կամ բեմադրություններ, ես զրկվել եմ այդ ամենիչից, որտեղ այսօր ես ունեմ իմ վերաբերմունքը Հայաստանի իշխանությանը, բայց նորից եմ ասում, ես դրա համար երբեք չեմ փոշմանել, ես ավելի եմ գնահատում իմ ժողովրդի համար, թեկուս կան մարդիկ, որոնք որ դա չեն հասկանում, այդպես չի կարող լինի, որ բոլորի համար ընդունելի լինի, բայց ինձ համար գնահատելին նա է, որ ես գիտեմ, որ ժողովրդի մեծ հատվածի համար ես անում եմ այն գործը, որ նրանք այդ մարդու կարիքն ունեն։ Պարոն Ավսեբյան, նոր մի քիչ առաջ դուք հիշեցիք 1997 թվականը, այո, երբ որ մենք առաջին անգամ այնտեղ իրար հետ ծանոթացանք և միասին սկսեցինք աշխատել Jesus Christ-ի վրա, դուք որպես ռեժիսոր, ի դեպ որ այստեղ բեմադրել էիք արդեն, և ամերիկացի 4 երգիչներին դուք հրավիրեցիք Երևան, և այնտեղ այն ժամանակ ես դասավանդում եմ էստրադային ջազային քոլեջում և ինչ որտեղ կապ ունեի օպերային թատրոնի հետ։ Եվ ջազային քոլեջում սկսվեցին փորձերը, և ես նայում էի ձեր աշխատանքներին, այսինքն ոնց էիք աշխատում, եթե նույնիսկ Աքսել Բակունցը, որից բոլորը վախենում էին, եթե նա մտնում էր ինչ-որ մի հարց էր տալիս, ապա շատ զգուշորեն, որովհետև գիտեր, որ այդ մոմենտին Ռուդիկ Հովսեփյանը մի հատ այնպես գոռալով կարող է այդ երիտասարդական պալատը ձայնով թնդացնի, որ բոլորը նստեն իրենց տեղ, այսինքն աշխատանքի մեջ այառուց էիք։ Իսկ երբ որ ավարտվում էր փորձը, փորձի ժամանակ դուք երեխաների հետ միասին դառնում էիք երեխա։ Մենք Jesus Christ-ի մասին դեռ կխոսենք, բայց երեխա հարցը, ինչ է երեխաները ձեզ համար։ Ինձ համար ցավոք երևի, գիտեք, մի բանը, որ շատ-շատ է սիրում, միշտ զրկվում ես դրանից, ես խենթիպես սիրում եմ երեխա, և ինձ Աստված շնորեց երեխա, չստացվեց այնպես կյանքը, չեմ ուզում հիմա մանրամասեմ, բայց այդպես էլ ես երեխա չունեցա, բայց ես այսպես եմ ասում, բոլոր երեխաները ես ում տեսնում եմ, ինչ ազգության երեխա ուզում է լինի, ես բոլորի համար խենթանում եմ, բոլորին սիրում եմ, և բոլորին վերաբերում եմ այնպես, ինչպես կվերաբերվեի իմ երեխային։ Այ դուք երեխաների հետ, երբ որ պարապում էիք ջազային քոլեջում, և ընդհանրապես այստեղ էլ, երբ որ դուք երեխաների հետ գործեք ունենում, վերջերս, երբ որ մենք իրար հետ դասավանդում էինք Կոմիտասի երաժշտական դպրոցում, դուք այնտեղ հեքիաթներ էիք բեմադրում, դուք լրիվ մանկացել էիք, լրիվ ասում եք, սակ իմ բոլորը իմ երեխեքն են, բոլորը իմ երեխա, իմ երեխա։ Եվ այդպես էլ մինչև այսօր նրանք ինձ մոտենում են փողոցում, մեծ են դարձել արդեն, բայց մոտենում են։ Դուք բավականին գեղեցիկ կերպով բեմադրեցիք Jesus Christ-ը, ես կարծում եմ, որով մենք ավարտենք մեր հաղորդումը, ինչի՞ չշարունակեցիք դուք այդ ասպարեզում։ Կարող եմ ասել, որտեղ այդ ասպարեզը սիրում է ֆինանսավորվել, եթե բեմադրում ես, լինի դա թատրոն, լինի դա մյուզիկալ, լինի դա այսպես ասած օպերա, օպերային ներկայացում, որևէ ներկայացում, արվեստի լինի դա կինո, պետք է սպոնսորներ լինեն, պետք է հովանավորներ լինեն, իսկ ցավոք մենք չենք կարողանում նրանց գտնել, մանթաշովները քիչ են դարձել, չկան մանթաշովները, այսօր է եթե հովանավորող գտնենք, ես նորից կնկարեմ կամ կբեմադրեմ, բայց հարցը նրանումն է, որ մարդիկ այսօր բոլորովին այլ գործերով են զբաղված և չեն մտածում ոչ իրենց երեխայի ապագայը, ես կուզեի այսօր այստեղ ունենայինք մենք երաժշտական փոքրիկ երեխաների երաժշտական թատրոն ունենայինք, և ընդամենը դա պետք են հովանավորներ, որ մենք կարողանանք այդ թատրոնը ստեղծենք այստեղ երաժշտական դպրոց թատրոն, բայց չենք կարողանում։ Հանճարեղ երեխաները շատ կան, շնորհալի երեխաները շատ կան։ Հողոցում տեսնում ես հայ երեխաները, տեսնում ես ինչ շնորհքով են և նրանք չեն զբաղում։ Ես ունեմ շատ ուսանողներ, այստեղ նույնպես շարունակում եմ իմ գործը, ունեմ բավականին շնորհալի երեխաներ, որոնք հրաշալի երգում են։ Ես կարծում եմ, որ պետք է դուք մի քիչ թոթափեք ձեր վրայից մի ուսը քաղաքականությունից և անցնեք դեպի արվեստ բեմադրական թեկուզ, և ես մեծ սիրով իմ
երեխաներին կտրամադրեմ ձեզ, որպեսզի դուք բեմադրեք մի գեղեցիկ հեքիաթ, երաժշտական հեքիաթ, որպեսզի այս մի քիչ մաքրվեն, որտեվ երեխաներին եթե մենք մաքրենք, մեր ապագան մեջքի զգալու է։ Լրիվ համամիտ եմ, լրիվ համամիտ եմ եւ երջանիկ կլինեմ, եթե ես ունենամ այդպիսի երեխաներ եւ աշխատեմ իրենց հետ եւ ինչպես դու ասացիր, շատ ճիշտ է, ես կընկնեմ նորից իմ աշխարհը, իմ երաժշտական աշխարհը, որը ոչ մի բանի հետ աշխարհում չեմ կարող փոխել։ Երաժշտությունը դա աշխարհի սկիզբն է, երաժշտությունը դա մարդկության սկիզբն է, երաժշտությունը մարդկության քաղաքակրթությունն է։ Հիշում եք, խոսք կար, որևէ երկիր եթե անցանոթ մտնում ես, լսիր, թե նրանք ինչ երաժշտություն են լսում, ուրեմն դու կիմանաս, թե ինչ կուլտուրա ունի այդ երկիրը։ Եթե հնարավորություն ստեղծվեր, ձեր, ես միշտ համարում եմ, կյանքը դա գիրք է, ձեր կյանքի էջերից կամ ինչ-որ մի չստացված կամ ստացված կամ չուզած կամ ուզած ինչ-որ հատվածից փոխել, դուք ինչ-որ բան կփոխեիք ձեր կյանքում։ Այո, կուզենայի այսօր վերադառնալ Երևան, քայլել Երևանի փողոցով, երբ որ տեսնեի երևանյան խելոք դեմքերը, երբ որ ամբողջ աշխարհով մենք հպարտանում էինք մեր քաղաքով, և Երևանի փոշին նստեր իմ շորերի վրա, աշխարհը նա երջանիկ մարդը կլինի։ Այսօր հյուրընկալվեցի մոտ, ավելի ճիշտ մենք հյուրընկալվեցինք մի այնպիսի անձնավորության մոտ, որը սիրում է ձեզ և ուրախանում է ձեր ուրախությամբ, տխրում է ձեր տխրությամբ, և իր միակ նպատակն է, որպեսզի դուք երջանիկ և ուրախ ապրեք։ Ասում են, մարդիկ պետք է ինչ-որտեղ լսեն, հասկանան ծաղիկների լեզուն, երբ որ ծաղիկների լեզուն հասկացան, այն ժամանակ ոչ մի պատերազմի, ոչ մի պրոբլեմ չլինի։ Իսկ ես կարծում եմ, իմ հյուրս ծաղիկների լեզուն վաղուց է հասկացել, ուղղակի թարգմանում է ձեզ, որպեսզի դուք ընկալեք այդ ամենը, բայց ցավոք չդի, շատերը չեն ընկալում։ Շնորհակալություն, այսօր ասկանա, միշտ նոր հանդիպում, Աստված ձեզ հետ։